Կաչերը։ Ահա։ Այո։ Ասաուտը գախսելյա, ծովերս էլ փոթի է։ Իչ այս խասիածը երաղացես քեզ։ Սուվենիրի, սուվենիրի ամոդիսով։ Տիտա տիտա։ Ասաուտը արի բոլոս կենորա։ Օ, անո, իմը լալարո գեյղուիրո դա խոլմ գախսենի։ Այս խո։ Հա։ $11 գիս միջո։ Ար գիրչեւ ամաս ախա կոդրո դա։ Էխլա ամբիս դրո արարի սա ստավ։ Ռոքիչու։ Քիմիկայ։ Քո արդասա օֆիչու։ Պիրուելատ դավակտե։ Սաղոլ, աու չատի վինդա ծերա էսա տո։ Վինդա ծերա։ Թոկա-թոկամդա Ֆրենկի միջո։ Ֆրենկի լեսմա դա թոկա-թոկամնա, բան մագիտած է։ Հո, եկարի դա։ Հո։ Մադլուբա բիջեբո օրիվ է, սաղոտ իմեն, չեն գա ռեսպեկտի։ Հո, մար մեղա դավ է միտ, միջո, ես պրոստա բենցքարիտի ալբատ, հո։ Իվերը ուելազի ծուտի խարիսկա։ Ուելազ գա ուսպամի է, նախե։ Նիկ ուշասաց գա ուսպամի է, ամդուկատոք ասաց, ռաղատ, վրեն ուլես ուրաղացա։ Ոպսկինի դավակ է, ծխրասատի է ուսպամավով։ Եգի կնեբա վիլ տեստի դիմ նա։ Նա խոտա բաշ եվ ամեծ ոտրախարիս։ Արա, աշել է բա վակտորենի ուծիղով, արա, մինիմալի անվիլ դիրա։ Մինիմալի արիք է բա, բիճո ֆակտորենի խոր մի հատավ է խոր մի հատավ է ձանի շույատ նյութ նյութի կագվակուս ռա հի արլամա գարյամ նայս տանա զոլտիս կոլեկշոն օհո Անո իրի արի միջո։ Ցոտա ունդո կաշկա շերտես։ Պիրոլատ միջիրոս ուապշե ես էլի։ Մոգ ծոնդ։ Ավ ես կոլեկցիս իշտա։ Մամայ։ Սեկրենիս Հահա, սխատ կիշոր սաղուգի թխրոլա ապտից Հողողո Հաղ, նախերա ուտելի